Քամոյան համեցեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Թումանյան, ինչ հիմքով եք ազատվել զինվորական ծառայությունից։ Երկրորդ հարցս, երրորդ հարցս գուցե անձնական բնույթի կթվա, բայց շարունակությունն է առաջին հարցը։ Երբ եք ամուսնացել և քանի տարեկան են ձեր երեխաները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ արդի համար։ Հաշվի առնելով, որ այդ հարցը նաև լրատվամիջոցներով շրջանառության մեջ էի դրել, ես վերջին անգամ այդ հարցին պատասխանեմ։ Ես պարտադիր զինվորական ծառայությունից ազատվել եմ օրենքի հիման վրա։ Երրորդ անձանց մասին տեղեկությունները, որոնք որ ես չեմ ստացել դրա համաձայնությունը հրապարակելու, սակայն լրատվամիջոցներում դրանք հրապարակելուց հետո կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ուսումնասիրություն է կատարել, բարևարկության վերաբերյալ կազմել է եզրակացություն, ես դրան ավելացնելու ոչինչ չունեմ։ Ես նաև ասեմ, որ 6 անգամ բարևարկության քննության եմ անցել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից և 6 անգամ ստացել եմ դրական եզրակացություն։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Թումանյան, շատ հստակ հարց եմ տվել։ Դուք զինվորական ծառայությունից ազատվել եք ընտանեկան դրության բերումով, այսինքն երկու և ավել երեխա ունենալու հանգամանքով պայմանավորված։ Դուք մամուլին ասել եք, որ ամուսնացել եք 2012 թվականին։ Ես նաև դրա համար հարցրեցի և ներողություն խնդրեցի ձեր երեխաների տարիքը հարցնելու համար։ Ոնց է ստացվում, որ դուք 12 թվականին ամուսնացել եք, բայց 94 թվականին երկու և ավել երեխա ունենալու հանգամանքով պայմանավորված ազատվել եք զինծառայությունից։ Դուք խոսում եք բարևարկությունից, դուք պատրաստվում եք դառնալ ԲԴԽ անդամ, ձեզ քաղաքացիական պայմանագիրն է առաջարկել, ով ամեն առիթով խոսում է և քննադատում է արդարացիորեն նաև բանակից խուսափածների մասին։ Ակնհայտորեն, այստեղ խնդիրներ կան և ձեր պատասխանը նաև փաստեց դրա մասին։ Դուք ո՞նց եք հսկելու, վերահսկելու դատավորների բարևարկությունը, երբ ակնհայտորեն 94 թվականին խուսափել եք զինվորական ծառայությունից։ Շատ պարզ հանգամանքներով պայմանավորված։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Նախ ես խնդրեմ, որ դուք կարող եմ պատասխանել։ Նախ խնդրեմ, որ երբ որ դուք կարող է ձեզ համար նորմալ ազգային ժողովի միմյանց որևէ բառեր ասելը և հետագայում դա հետևանք չունենալը, բայց ես խնդրում եմ, որ դուք ձեր բառերի ընտրության ժամանակ նկատի ունենալ, որ դուք խոսում եք կամ հարցեք տալիս իրավաբանի և խուսափելու հանգամանքի վերաբերյալ զգույշ վերաբերեք, ավելացնելու ոչինչ չունեմ։ Ես ներողություն եմ, ի՞նչ նշանակում սովոր եք իրար բաներ ասել և հետևանք չունեք։ Ուզում եմ հասկանամ էլի, որպես ազգային ժողովի նախագահ ի՞նչ նկատի ունեք։ Դե օրինակ, հարգելի ազգային ժողովի նախագահը խուսափել բանակից քրեորեն հետապնդելի արդյունք։ Ես նախագահ, մի րոպե, ես նախագահողը չեմ, հարգելի իրավաբան, ես նախագահն եմ, շարունակեք։ Ներողություն։ Ասեք, լսում եմ ձեզ, ի՞նչ նշանակում սովոր եք իրար բան ասել և հետևանք չլինի, այսինքն պետք է ծեծենք իրար, պետք է ռազմոր կանենք։ Ես նկատի ունեմ, որ բարերը, որոնք որ արտահայտվումը, դրանք կարող են լինել նաև քրոն են հետապնդելի առարկի որոշակի մաս, օրինակ խուսափել պարտադիր զինվորական ծառայությունից։ Ես պարտադիր զինվորական ծառայությունից չեմ խուսափել։ Նորից եմ կրկնում, բարևարկության եզրակայության ավելացելու ոչինչ չունեմ։ Արտուր Հովանեսյան։